Ես կցանկանայի օգտվել այս հնարավորությունից եւս մեկ անգամ արտահայտելու Ադրբեջանի վճռականությունը շարունակելու ջանքերը տարածաշրջանում խաղաղության եւ անվտանգության ամրապնդման համար։ Այս մասին դեկտեմբերի 18-ին Մոսկվայում կայացած անկախ պետությունների համագործակցություն երկրների կառավարությունների ղեկավարների խորհրդի նիստում իր ելույթի ժամանակ ասել է վարչապետ Ալի Ասադովը։ Հաշվի առնելով վերջին շրջանում ստացված դրական ազդակները, չափազանց կարևոր ենք համարում այս ուղղությամբ կառուցողական երկխոսության շարունակությունը, պատմական հնարավորությունների ռացիոնալ օգտագործումը թույլ կտա մեզ հասնել տարածաշրջանում երկար սպասված խաղաղությանը եւ մեր տարածաշրջանի բոլոր մարդկանց խաղաղ եւ անվտանգ համակեցության հույս կտա, ընդգծեց նա։